երասխաբություն է, որ այս անգամ Նիկոլը չի լինելու վարչապետ։ Ինչու՞։ Դուք ամբողջությամբ կիսում եք իշխանության կարծիքը, ինչպիսի ընդդիմություն կարող եք լինել դուք։ Մենք ընդդիմություն ենք։ Նիկոլ Փաշինյանը չեմ պաշտպանում, մի րոպե, մի վրա տա։ Կան ամեն դեպքում երիտասարդ կուսակցություններ, որոնք իրենք իրենց ներկայացնում են որպես այլընտրանք։ Չկա այդպիսի բան։ Այնպիսի ընդդիմություն, ինչպիսում Անգլիայում լեյբորիստներն են։ Հայաստանում հնարավոր է լինել այդպիսի։ Այո, հենց մենք այդպիսին ենք, ռուսական շպիոնը չես։ Տեսներ հակառակը կա նաև Եվրոպայի ուղղությամբ, եւ դուք այդ ցանկում եք։ Ռուսամետը չի կարող Հայաստան լինել։ Նա Ռուսաստանի շահերն է ռեալիզացնում։ Հայաստանը բանալի պետություն է տարածաշրջանում, իրենց ընկալման մեջ, որ մեր շատ ձեռնտու է։ Երկրորդը Եվ որպես բանալի բացում ենք սահմանները։ Կուզես կբացես, կուզես կփակել։ Այս աղմուկի մեջ ձեր ասածի նման գոլոշանա նաև Արցախի հարցը։ Արցախի հարցը գոլոշիացել է։ Ուրեմն այստեղ ղարաբաղյան կլանն է մեղավոր։ Օրվա իշխանությունը մեղավոր է, թե ոչ։ Հայաստանի ոչ, Հայաստանի իշխանությունը ինչ մեղք ունի։